Նախընտրական քարոզարշավից կտրվել և պարլամենտ մոնիտորինգի զեկույցի քննարկմանը մասնակցելու ժամանակ էր գտել ազգային ժողովի ընդամենը 3 պատգամավոր։ Նրանցից ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանը գլխավորում է ազգային ժողովի 5-րդ գումարման ամենաակտիվ պատգամավորների տասնյակը։ Ես իմ մոնիտորինգն եմ արել 131 պատգամավորից 74 պատգամավոր 5 տարվա ընթացքում ծպտուն չեն անել։ Այդ ձեր մոնիտորինգը չի պահում։ Դա ձերնա։ Դա պարլամենտ մոնիտորինգ։ Դուք ունեք, բայց շասեք։ Հակից Արամ Մանուկյանը ամենաակտիվ պատգամավորների տասնյակը եզրափակում է։ Կարդացել է ազգային ժողովի մոնիտորինգ ծրագրի ամփոփիչ զեկույցն ու տխուր եզրակացության եկել։ 544 արտահերտ, 645-ը 24 ժամյա ռեժիմով, այս առաջին էջի կարդալուց հետո եզրակացությունը հետևյալն է. ինչպիսի պարլամենտ չի կարելի ունենալ։ Սա հայտարարությունն է։ Ազգային ժողովի մոնիտորինգ ծրագիրը ամփոփել է 5-րդ գումարման օրենսդրական գործունեությունն ու արձանագրել։ 5 տարվա ընթացքում ազգային ժողովը ընդունել է 1078 օրենք։ Հիմնական օրենք գրողը եղել է դարձյալ կառավարությունը։ Ամենախոսուն ցուցանիշը յուրաքանչյուր 10 օրենքից 9-ը գրել է կառավարությունը։ Այսինքն 1078 օրենքից 995-ի հեղինակը կառավարությունն է, 83-ինը ԱԺ պատգամավորները։ Ազգային ժողովի օրենսդրական գործունեությունից բացի մոնիտորինգը դիտարկել է նաև խորհրդարանական խմբակցությունների 2012-ին ներկայացված նախընտրական ծրագրերը, պարզելու թե որքանով է քաղաքական ուժը հավատարի մնացել իր նախընտրական խոստումներին, արձանագրել է որոշ հակասություններ։ Ծրագիրը դուրս է բերել նաև ազգային ժողովի 5 տարիների ամենաներին։ Ամենաշատ բացակայած խմբակցությունը ԲՀԿ-ն է, ամենաշատը դեմ է քվեարկել Նիկոլ Փաշինյանը։ Հանրապետականի ամենաշատ կողմ քվեարկածը Ռազմիկ Զոհրաբյանն է։ Դաշնակցությունից ամենաշատը ելույթ ունեցել Արմեն Ռուստամյանը։ Մարիամ Բարսեղյան, Արտուր Բուդաղյան, Երկիրն Այսօր։